Շնորհակալ եմ շատ։ 2020 թվականի 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող Քննիչ հանձնաժողովի հարգելի նախագահ, հանձնաժողովի հարգելի անդամներ, պիտի անկեղծ ասեմ, այս հանդիպմանը երկար եմ սպասել, որովհետև ճիշտ է, այսօրվա իմ ասելիքի մի զգալի հատված տարբեր առիթներով ասել եմ, բայց սա թերևս իմ ունեցած լավագույն հնարավորությունն է համապարփակ կերպով խոսել Լեռնային Ղարաբաղի հակամարտության բանակցային գործընթացի պատմության, 2020 թվականի 44-օրյա պատերազմի, 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության ստորագրման հետ կապված հանգամանքների մասին ելույթի և հարցուպատասխանի միջոցով։ Մի ճշտում, պարոն Քոչյան, դուք ասցիք, որ ես իմ ունեցած ամբողջ տեղեկատվությունը կներկայացնեմ, ես ասեմ, որ դա ելույթի ձևով հնարավոր չի ասել, այսօր ես պարզապես բացման խոսք կասեմ և իհարկե իմ ամբողջ տեղեկատվությունը պատրաստ եմ կիսել և դա կանեմ ոչ միայն ելույթի, այլև հարցու պատասխանի միջոցով։ Ամբողջացնենք հարցու պատասխանի ռեժիմը։ Կարևոր եմ համարում նաև այս քննությունը հրապարակային անցկացնելու որոշումը։ Իհարկե այս մոտեցումը անթերի համար էլ չի կարելի, հատկապես արտաքին հասանելիության առումով։ Այսուհանդերձ հանրային լավագույն շահը ենթադրում է մեր պատմության ամենածանր էջերից մեկի 44-օրյա պատերազմի և Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման բանակցային գործընթացի վերաբերյալ հանրային շարունակական հաղորդակցություն, որովհետև լիարժեք հասկանալով, թե ինչ է տեղի ունեցել մեզ հետ ոչ միայն 44-օրյա պատերազմի, այլև Լեռնային Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացի ողջ ընթացքում, հանրությունը ավելի պարզ կպատկերացնի ներկայի և ապագայի մարտահրավերները և կառավարության գործողությունների համարժեքությունը այդ մարտահրավերները կառավարելու առումով։ Այս ելույթից հետո, ինչպես ասվեց, կպատասխանեմ Քննիչ հանձնաժողովի հարցերին և առաջարկում եմ դա նույնպես անել հրապարակային։ Եթե կլինեն դրվագներ, որոնց հրապարակային պատասխանելը ազգային անվտանգության նկատառումներով անհնար կհամարեմ, պիտի խնդրենք, որ հավաքենք այդ հարցադրումները և դրանց վերաբերյալ քննարկումն իրականացնենք դրմփակ ռեժիմով։ Հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ, 2020 թվականի նոյեմբերի 9-ին ես ստորագրեցի Ղարաբաղյան երկրորդ պատերազմը կանգնեցնելու մասին Ռուսաստանի Դաշնության նախագահի, Ադրբեջանի նախագահի, Հայաստանի վարչապետի եռակողմ հայտարարությունը։ Նախ ուզում եմ պատասխանել հարցին, թե ինչու փաստաթուղթը ստորագրեցի և պատերազմը կանգ առավ հենց նոյեմբերի 9-ին։ Այստեղ իհարկե շրջադարձային դեր խաղաց Շուշիի անկման գործընթացը։ Էականն այստեղ ոչ միայն Շուշիի խորհրդանշական արժեքն է, այլև ռազմավարական։ Շուշիի կորստից հետո ստեյության հարվածի տակ էր հայտնվելու Ստեփանակերտը, անխուսափելիորեն պիտի ուժեղանար ճնշումը մարտունու վրա Լեռնային Ղարաբաղի և որ ամենակարևորն է մեր շուրջ 25,000 զինվոր կհայտնվեին շրջափակման մեջ ընկնելու վտանգի տակ։ Այս մասին մանրամասն խոսել եմ 2020 թվականի նոյեմբերի 12-ի իմ հեռուստաուղերձում։ Մինչ Շուշիի հարցը ավելի մանրամասն պարզաբանելը, պիտի ընդգծեմ, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունը պատերազմը կանգնեցնելու մեր արդեն 5-րդ փորձն էր։ Առաջին այդպիսի խոսակցությունը տեղի ունեցավ հոկտեմբերի 7-ին, երբ ծննդյան օրվա առիթով շնորհավորելու համար զանգահարել էի Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին։ Շնորհավորական խոսակցությունից հետո Ռուսաստանի նախագահը կարևոր համարեց, որ ես հարցազրույցներից մեկում հայտարարել եմ, որ Հայաստանը պատրաստ է գնալ կոմպրոմիսների և օգտվելով այս առիթից ինքը ուզում է միջնորդական ջանքեր գործադրել հնարավորինս արագ կրակի դադարի հասնելու համար։ Ասացի, որ համաձայն եմ, մինչ այդ հետաքրքրվելով, թե ինչ պայմաններով պետք է լինի կրակի դադարեցումը։ Մեր ըմբռնումն այն էր, որ կրակը պետք է դադարի առանց նախապայմանների, կողմերը պետք է մնան այդ պահին իրենց զբաղեցրած դիրքերում, որից հետո պիտի սկսվեն խորհրդակցություններ, թե որոնք են այն կոմպրոմիսները, որոնց պատրաստ են կողմերը։ Ասացի, որ այդ տարբերակը ընդունելի է մեզ համար։
Նույն օրը երեկոյան տեղի ունեցավ իմ երկրորդ հեռախոսազրույցը Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ եւ նա ասաց, որ խոսել է Ադրբեջանի նախագահի հետ, սակայն վերջինս ասել է, որ ինքը պատրաստ չէ գնալ կրակի դադարեցման, այսինքն համաձայն չէ հրադադար հաստատել. Այսուհանդերձ Վլադիմիր Պուտինն ասաց, որ պայմանավորվել է հաջորդ օրը նորից խոսել Իլհամ Ալիևի հետ. Հաջորդ օրը Ռուսաստանի նախագահին տեղեկացրեց, որ հրադադարի համար ադրբեջանական կողմը նախապայման ունի. Ակնկալում է, որ առանց մարտի իրենց հանձնվի Ֆիզուլին և հայկական ուժերը Արաքսի երկայնքով նահանջեն մինչև Խոտաֆերինի ջրամբար, այնպես որ ջրամբարը լինի Ադրբեջանի վերահսկողության տակ և նրանք կարողանան այնտեղից ջուր վերցնել ողորմման նպատակով։ Բացի դա, Ադրբեջանի ղեկավարությունը ակնկալում է ետ ստանալ Արցախում սպանության և մարդու առևանգման համար իրենց պատիժը կրող Գուլիևին ու Ասկերովին, հնարավոր համարելով իր հերթին գերիներ վերադարձնել։ Ընդ որում, այս ամենի դիմաց ոչ թե ռազմական գործողությունների դադար է հայտարարվում, այլ ընդամենը հումանիտար հրադադար զոհվածների հուղարկավորությունը կազմակերպելու համար։ Դրանից հետո ռազմական գործողությունները չշարունակելու ոչ մի պայման, պարտավորություն չպիտի լիներ։ Ասացի, որ նախապայմանները ընդունելի չեն, քանի որ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ պայմանավորվել էին, որ հրադադարը պետք է հաստատվի առանց նախապայմանների, և հետո նույնիսկ եթե ես համաձայնվեմ զորքերի նահանջին, ոչ մի երաշխիք չկա, որ նահանջի ընթացքում Ադրբեջանը չի շարունակի հարձակումը։ Այնուամենայնիվ որոշակի ճկունություն ցուցաբերեցի, արձանագրելով, որ Խոտաֆերինի ջրամբարի ջրի համատեղ օգտագործումը հնարավոր է, այսինքն Լեռնային Ղարաբաղը կարծում եմ կարող է չնդոտել ջրամբարից Ադրբեջանի ջուր վերցնելուն, Ասկերովի և Գուլիևի վերադարձի պայմանը քննարկելի է, եթե Ադրբեջանը ասի, թե Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ իր հերթին քանի հայ գերի է պատրաստվում վերադարձնել, հայկական կողմին Ֆիզուլին հանձնելու, առանց մարտի հանձնելու և Արաքսի ափով նահանջելու պայմանը ընդունելի չէ, զոհվածների մարմինները հուղարկավորելու նպատակով հումանիտար հրադադար հաստատելու առաջարկը լիարժեք ընդունելի։ Մեր հաջորդ խոսակցության ժամանակ, որը տեղի ունեցավ կրկին հոկտեմբերի 8-ին, Ռուսաստանի Դաշնության նախագահը հաղորդեց, որ Ադրբեջանը համաձայն է հոկտեմբերի 9-ի լույս 10-ի կեսգիշերից հրադադար հաստատել։ Դա քննարկելու նպատակով Հայաստանի և Ռուսաստանի արտաքին գործերի նախարարները հոկտեմբերի 9-ին հրավիրվում են Մոսկվա խորհրդակցություններ սկսելու Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ։ Նաև պիտի փոխանակվեն գերիները և զոհվածների աճյունները։ Ես համաձայնվեցի այս առաջարկին։ Մեր խոսակցությունից հետո Ռուսաստանի Դաշնության նախագահի կայքում հրապարակվեց հետևյալ հայտարարությունը, մեջբերում եմ. Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի և Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ ունեցած մի քանի հեռախոսազրույցներից հետո Ռուսաստանի նախագահը դիմում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում ընթացող ռազմական գործողությունները հումանիտար նկատառումներով դադարեցնելու կոչով։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության միջնորդությամբ այս հարցի շուրջ խորհրդակցություններ անցկացնելու նպատակով Ադրբեջանի և Հայաստանի արտաքին գործերի նախարարները հոկտեմբերի 9-ին հրավիրվում են Մոսկվա։ Հոկտեմբերի 9-ին Մոսկվայում սկսվեց արտաքին գործերի նախարարների եռակողմ հանդիպումը, որն ավարտվեց լույս 10-ի գիշերը Ռուսաստանի Դաշնության, Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հետևյալ հայտարարությամբ, մեջբերում եմ։ Ի պատասխան Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի ուղերձի և համապատասխան Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինի Հայաստանի Հանրապետության վարչապետ Փաշինյանի և Ադրբեջանի Հանրապետության նախագահ Ալիևի պայմանավորվածությունների կողմերը համաձայնեցին ստորև ներկայացված քայլերի շուրջ։ 2020 թվականի հոկտեմբերի 10-ի ժամը 12:00-ից մարդասիրական նպատակներով հայտարարվում է կրակի դադարեցման մասին ռազմագերիների և պահվող այլ անձանց զոհվածների մարմինների փոխանակման համար Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և վերջինիս չափանիշներին համաձայն։
Գրակի դադարեցման հստակ պարամետրերը կհամաձայնեցվեն հավելյալ։ Հայաստանի Հանրապետությունը և Ադրբեջանի Հանրապետությունը ՀԱԿ Մինսկի խմբի համանախագահաների միջնորդությամբ կարգավորման հիմնարար սկզբունքների վրա ձեռնմուխ են լինելու առարկայական բանակցությունների խաղաղ կարգավորմանը շուտապույտ հասնելու նպատակով։ Կողմերը վերահաստատում են բանակցային գործընթացի ձևաչափի անփոփոխությունը, մեջբերման ավարտ։ Այս հայտարարությունը ընդունելի էր մեզ համար և բնականաբար հայտարարության ընդունումից հետո իմ հրահանգը պաշտպանության նախարարությանը և գլխավոր շտաբին եղել է պահպանել կրակի դադարեցման ռեժիմը։ Բայց աննշան դադարներից հետո Ադրբեջանը ոչ միայն չէր պահպանում կրակի դադարեցման ռեժիմը, այլև ավելի էր ակտիվացնում իր գրոհային գործողությունները, հարցակում ձեռնարկելով արդեն Լեռնային Ղարաբաղի նախկին ինքնավար մարզի տարածքի վրա, հրթիռային հարվածներ հասնելով Ստեփանակերտին, Մարտակերտին, գրոհելով Հադրութի ուղությամբ։ Իհարկե զորքերին հրահանգված էր ամեն ինչ ձեռնարկել Ադրբեջանի գրոհը կասեցնելու համար, բայց զուգահեռ նաև դիվանագիտական ջանքեր էին գործադրվում համաձայն մոսկովյան փաստաթղթի հրադադար հաստատելու և հրադադարի պահպանման ռեժիմը պահպանելու ուղությամբ։ Որպես այդպիսին դիտարկվում էր շփման գծի երկու կողմերից ռուս ռազմական դիտորդների տեղակայումը, որոնք կհետևեն իրադրությանը և կարձանագրեն հրադադարի ռեժիմի խախտումները։ Ադրբեջանը, սակայն, անընդհատ խուսափում էր նման լուծման գնալուց և ավելի ինտենսիվ էր դարձնում ռազմական գործողությունները։ Հետագա օրերին ես մի քանի անգամ հեռախոսային խոսակցություններ եմ ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ, որի հիմնական թեման եղել է հետևյալը. ինչպես հասնել հրադադարի ռեժիմի հաստատման և պահպանման, ինչ է պետք դրան հասնելու համար։ Ես իմ կողմից պատրաստակամություն եմ հայտնել հանուն դրա ներդնել անհրաժեշտ ճանկեր։ Մեր ներքին քննարկումներին իրադրությունը վերլուծելիս իմ եզրակացությունը եղել է հետևյալը. Մինչև ադրբեջանական զորքերի առաջխաղացումը չկասեցվի, նա չի համաձայնվելու հրադադարի։ Սա ռազմական գործողությունները դադարեցնելու ըստ էության հավասարակշռված սցենարն էր և հասկանում է, որ եթե նման սցենար հնարավոր չի լինում կիրառել, իսկ պատերազմի թատերաբեմում իրադրությունը այս առումով լավատեսություն չէր ներշնչում, ապա միակ հնարավոր տարբերակը մնում է ռազմական գործողությունների դադարեցման զիջումային տարբերակը։ Այլ տարբերակները իրատեսական չէին թվում, որովհետև հրադադարի մասին մոսկովյան բավականին հավասարակշռված հայտարարությունից հետո անցնում էին օրեր, բայց ինչպես արդեն նկարագրեցի վերը, հրադադար հաստատել չէր հաջողվում։ Առաջին անգամ 2020 թվականի հոկտեմբերի 13-ին էր, որ Ռուսաստանի Դաշնության նախագահին խնդրեցի պատասխանել հետևյալ ուղիղ և երկիմաստություններից զերծ հարցին. Ինչ պիտի անեմ, որ հրադադար հաստատվի, որ պատերազմը կանգնեցվի։ Նույն հարցադրման շուրջ Վլադիմիր Պուտինի հետ ավելի մանրամասն քննարկում ունեցա հոկտեմբերի 16-ին, և Ռուսաստանի նախագահը կարծիք հայտնեց, որ կարելի է փորձել 5 շրջանների վերադարձի դիմաց պատերազմը կանգնեցնելու մասին խոսել, իհարկե առանց Ղարաբաղի կարգավիճակի որևէ հստակեցման, այսինքն կարգավիճակի անորոշության։ Այդ օրը Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ համաձայնվեցինք, որ հանձնարարենք, որ թիմեր աշխատեն այս գաղափարի բյուրեղացման ուղղությամբ։ Հոկտեմբերի 17-ին նախաձեռնությամբ հանդես եկավ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, ով ինձ տեղեկացրեց, որ Ադրբեջանի նախագահ համաձայն է առանց նախապայմանների հրադադար հաստատել հոկտեմբերի լույս 18-ի կեսգիշերից։ Ես բնականաբար համաձայնվեցի դրան, ինչից հետո մի քանի ժամվա ընթացքում Ֆրանսիայի, Հայաստանի և Ադրբեջանի միջև համաձայնեցվեց հետևյալ հայտարարությունը, որը հրապարակվեց հոկտեմբերի 17-ի ուշ երեկոյան, մեջբերում է։ Հայաստանի Հանրապետությունը և Ադրբեջանի Հանրապետությունը որոշել են հոկտեմբերի 18-ին տեղական ժամանակով ժամը 00:00-ից հաստատել մարդասիրական զինադադար։ Այս
որոշումը կայացվել է ի շարունակություն ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրները ներկայացնող Ֆրանսիական Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության և Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահների հոկտեմբերի 1-ին արված հայտարարության, ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահների հոկտեմբերի 5-ին արված հայտարարության և համաձայն հոկտեմբերի 10-ին Մոսկվայում ընդունված համատեղ հայտարարության մեջբերման ավարտ։ Այս հայտարարության վերաբերյալ դեռ մինչև հրապարակումը մենք խորհրդակցություններ ունեցանք մեր ռուսաստանցի գործընկերների հետ, ովքեր ողջունեցին նախաձեռնությունը։ Ի հեճուկս հայտարարության սակայն հոկտեմբերի 18-ին նույնիսկ հրադադար չհաստատվեց, չնայած ամբողջ օրը մենք հնարավոր դիվանագիտական ջանքերը գործադրում ենք պատերազմը կանգնեցնելու համար։ Այսինքն այս հայտարարությունից հետո ընդհանրապես դադար տեղի չունեցավ։ Հրադադարի հերթական հայտարարության ձախողման ու զուգընթաց ես վերադարձա հոկտեմբերի 16-ին Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ ունեցած խոսակցությանը։ Հոկտեմբերի 19-ի կեսօրին հեռախոսազրույց ունեցա Վլադիմիր Պուտինի հետ, որտեղ ինքը վերահաստատեց, որ դեռևս տարիներ առաջ մշակված ռուսական պլանի պայմաններով կարելի է փորձել կանգնեցնել պատերազմը։ Իսկ պայմանը հետևյալն է. 7 շրջանները վերադարձում են 5 գումարած 2 ձևաչափով, լուծվում է Լաչինի միջանցքով Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի կապի հարցը, Ղարաբաղում տեղակայվում են ռուս խաղապահներ, Ղարաբաղի կարգավիճակը մնում է առանց հստակեցման և հարցը մնում է անորոշ ապագային։ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ պայմանավորվեցինք, որ ես մինչև երեկո մեր դիրքորոշումը կարտահայտեմ։ Ցերեկը նախ հրավիրեցի արտախորհրդարանական ուժերի ներկայացուցիչներին, ավելի ուշ անվտանգության խորհրդին նիստ հրավիրեցի, Հանրապետության նախագահի, ամենայն հայոց կաթողիկոսի և խորհրդարանական ուժերի ներկայացուցիչների մասնակցությամբ, որտեղ ասացի, որ պատրաստվում եմ զանգահարել Ռուսաստանի Դաշնության նախագահին և ասել, որ ընդունում եմ առաջարկվող տարբերակը։ Ընդ որում, ինչպես ասել եմ, չէի ակնկալում, որ որևէ մեկը հրավիրված անձանցից ինձ հետ կիսեր այդ որոշման պատասխանատվությունը, պարզապես նրանց տեղյակի էի պահում տեղի ունեցող գործընթացների մասին։ Ես հիշում եմ իմ խոսքերը այդ հանդիպման ժամանակ, ես արտախորհրդարանական ուժերի ներկայացուցիչների այդ հանդիպման ժամանակ ասացի, որ ես իրենց հրավիրել եմ, որովհետև համարում եմ, որ իրենց տեղեկացնելով նաև հանրությանն եմ տեղեկացնում։ Քանի որ բանակցային ինչ-որ տեղի է ունենում օրը մի քանի անգամ հեռախոսազրույց և այլն, ես չեմ կարող այդ ամեն ինչը եթեր մտնել և մարդկանց պատմել, ես ուզում եմ, որ հանրությունը տեղյակ լինի, ես ամենատարբեր շրջանակներ ներկայացնող, այդտեղ երևի, այսինքն դահլիճում նստելու տեղ չկար, երևի 25-30 գուցե ավել քաղաքական ուժերի ներկայացուցիչներ, հետո անվտանգության խորհրդինից, ես ասացի, որ սա անում եմ ուղղակի հանրությանը տեղեկացնելու ռեժիմով, ոչ թե հրավիրել եմ, որ դուք ինձ հետ կիսեք պատասխանատվությունը, սա կարևոր նյուանս։ Երեկոյան զանգահարեցի և Ռուսաստանի Դաշնության նախագահին ասացի, որ պատրաստ եմ նման պայմաններով պատերազմը կանգնեցնելու։ Ռուսաստանի նախագահ ասաց, որ կխոսի Ադրբեջանի նախագահի հետ ու կզանգահարի ինձ։ Այդ պահին արդեն խնդրող առարկա 5 շրջաններից 2-ը, Ֆիզուլի և Ջեբրայել, գործնականում ամբողջությամբ կամ 1 ծմասամբ արդեն գտնվում էր Ադրբեջանի հսկողության տակ։ Ռուսաստանի նախագահ զանգահարեց հաջորդ օրը հոկտեմբերի 20-ի առավոտյան և ըստ էության փոխանցեց հետևյալը. Ադրբեջանը պատրաստ է պատերազմը կանգնեցնելուն, բայց ակնկալում է, որ դրա դիմաց կստանա բոլոր 7 շրջանները կամ ավելի ճիշտ մնացյալ 5 շրջանները, քանի որ 2-ը Ֆիզուլին ու Ջեբրայելը, ինչպես ասացի, արդեն իսկ մեծամասնության գտնվում են նրանց վերահսկողության ներքո։ Բայց սա ամբողջը չէր։ Այսօրներ, որ ի հայտ եկավ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո ամենաշատ քննարկված և քննադատված դրվագը, թե իբր եղել է հնարավորություն Շուշին հայկական վերահսկողության ներքո մնալու պայմաններում կանգնեցնել պատերազմը, բայց ես այն բաց եմ թողել։ Ահա ուրեմն 2020 թվականի հոկտեմբերի 19-ին Ռուսաստանի նախագահն ինձ ասաց, որ ադրբեջանական կողմը ունի ևս 1 պայման, նա ակնկալում է երաշխիքներ,
vor ադրբեջանցի փախստականները, որոնք ըստ ադրբեջանական կողմի հակամարտությունից առաջ կազմել են Շուշիի բնակության 90%-ը, վերադառնա Շուշի։ Ռուսական կողմի համար սա ընկալելի առաջարկ էր, որովհետև նրանք ասում էին, որ Ղարաբաղի հակամարտության կարգավորման պլանի մեջ, որը սեղանին էլ եղել դեռ երկար տարիներ առաջ, միշտ էլ ներառվել է փախստականների եւ ներքին տեղահանվածների վերադարձը Լեռնային Ղարաբաղ։ Սա է պատճառը, որ նոյեմբերի 8-ից հետո ազգային ժողովի ամբիոնից հայտարարեցի, թե Շուշիի 9-ից հետո, թե Շուշիի հարցը միշտ էլ բանակցային օրակարգում է եղել, որովհետև եթե ասվում է, որ ադրբեջանցիները պետք է վերադառնան Լեռնային Ղարաբաղ, կարիք կա պարզաբանելու, որ պետք է վերադառնան այն բնակավայրերը, որոնցում նրանք ապրել են նախկինում։ Ահա ուրեմն, ինձ ինչի մեջ են մեղադրում, որ եթե ես համաձայնեի, որ ադրբեջանցիները վերադառնան Շուշի, այն կմնար հայկական վերահսկողության ներքո եւ թեկուզ ադրբեջանցիներով բնակեցված կլիներ հայկական։ Անկեղծ ասած, այդ ձևակերպումը ինքնին խնդրահարույց է։ Բայց երբ Շուշիի հարցը բարձացավ, փորձեցի պարզել, թե ըստ առաջարկվող տարբերակի ինչպիսի տեսք պիտի ունենան ադրբեջանցիների ակնկալած երաշխիքները։ Եվ այդ խոսակցության արդյունքում պարզվեց, որ ես պետք է հայտարարեմ, որ համաձայն եմ, որ ադրբեջանցի փախստականները վերադառնան Շուշին, Շուշի եւ Ղարաբաղի մյուս բնակավայրեր։ Ռուսաստանի նախագահն առաջարկեց, որ այդ հարցը փոխկապակցվածության մեջ դրվի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հետ։ Այսինքն, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ադրբեջանցիների վերադարձի հարցը լուծվում է Ղարաբաղի կարգավիճակի հարցի համատեքստում, դրա վերաբերյալ ենթադրյալ որոշման հետ միաժամանակ։ Ես այդ ձևակերպմանը համաձայնվեցի, բայց ադրբեջանական կողմը, ինչպես նախկինում, մերժել էր դա, ասելով, որ ինքը կարգավիճակի հետ կապված որևէ հարց պատրաստ չէ քննարկել։ Ավելին, այդ պահին արվող առաջարկի համաձայն ոչ միայն Շուշիում ապրող, այլև բոլոր ադրբեջանցիները պետք է ուղիղ և անարգել հասանելիություն ունենային դեպի Շուշի։ Ասենք, օրինակ, 50,000 ադրբեջանցի կարող է հյուր գնալ Շուշիում ապրող հայտնի չէ, թե ինչքան ադրբեջանցու և այստեղ որևէ սահմանափակում չի կարող լինել։ Ընդհուպ, կարող են գնալ և մնալ։ Բայց ամենակարևոր հարցը, ինչպես է ապահովելու նրանց տեղաշարժը։ Պարզվեց, որ օրինակ Շուշին ադրբեջանին կապող նոր ճանապարհ պիտի կառուցվի, որպեսզի ադրբեջանցիները Շուշի հասնելու համար Լաչինի միջանցքից կամ որևէ այլ գոյություն ունեցող ճանապարից օգտվելու անհրաժեշտություն չունենան։ Այդ ճանապարհը կարող է լինել օրինակ Կուբատլիով։ Այսինքն, ըստ Ադրբեջանի այդ պահի առաջարկի, Շուշիում պետք է լիներ առնվազն 95% ադրբեջանական բնակություն, ըստ էության առանց հետագա ավելացման, սահմանափակման կամ վերահսկման, նրանք պիտի Շուշին Ադրբեջանին կապող առանձին ճանապարհ ունենային, որը պետք է դուրս լինել Լաչինի միջանցքից և լիներ իրենց վերահսկողության ներքո։ Սա նշանակում է, որ այնտեղ կարող են լինել նաև ադրբեջանական զինված ստորաբաժանումներ։ Սա էլ իր հերթի նշանակում է, որ խոսքը առանց չափազանցության Շուշին Ադրբեջանին հանձնելու մասին էր։ Այն ժամանակ այս առաջարկը չընդունել իմ պրակտիկ հիմնավորումներից մեկը, սակայն հետևյալն էր։ Դա նշանակում էր, որ Լաչինի միջանցքը չի գործելու, որովհետև ադրբեջանցիները ցանկացած պահի կարող էին այն փակել, որովհետև ինքը Շուշին Լաչինի միջանցքի մեջ չէր մտնելու, իսկ Լաչինի միջանցքը անցնելու էր Շուշից մի քանի մետր այն կողմ։ Վերջին շրջանի իրադարձությունները այն ժամանակվա իմ կանխատեսումը ապացուցեցին բոլորիդ հայտնի հանգամանքներով։ Բայց նույնիսկ սա հոկտեմբերի 19-ի ամբողջ խոսակցությունը չէր։ Այդ օրվա առաջարկի համատեքստում հնչեց մի նոր գաղափար ևս, որպես պատերազմը դադարեցնելու լրացուցիչ պայման։ Խաղապահներ պետք է տեղակայվեն ոչ միայն Ղարաբաղում և Լաչինի միջանցքի երկայնքով, այլև Մեղրիում, ապահովելու Ադրբեջանի արևմտյան շրջանների հաղորդակցությունը Նախիջևանի հետ։ Ես չհամաձայնվեցի նաև դրան։ Չհամաձայնվեցի, որ Հայաստանի Հանրապետության տարածքում Հայաստանի Հանրապետության վերահսկողության տակ չգտնվող շերտ, այսինքն միջանցք ստեղծվի, ասելով, որ
ճանապարհին համաձայն է, միջանցքին ոչ։ Այսինքն իմ դիրքորոշումը ինչպես հիմա նախկինում են եղել է, որ ես կարծում եմ, որ այո, ճանապարհները պետք է բացվեն, այո, Ադրբեջանը, Ադրբեջանի արևմտյան շրջանները պիտի Նախճևանի հետ կապի հնարավորություն ունենան, բայց դա չի կարող լինել միջանց և դա պետք է լինի Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և իրավազորության ներքո։ Այսպիսով հոկտեմբերի 19-ի առաջարկի համատեքստում պատերազմը կանգնեցնելու պայմանները հետևյալն էին. Բոլոր 7 շրջանները անցնում են Ադրբեջանի վերահսկողության տակ, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը թողնվում է անորոշ։ Լղիմ այդ պահին արդեն կորսված տարածքները մնում են Ադրբեջանի վերահսկողության ներքո, իսկ այդ պահին լղիմ էական տարածքներ արդեն Ադրբեջանի վերահսկողության ներքո են։ Շուշին վերը նկարագրված սցենարով հանձնվում է Ադրբեջանին։ Մեղրիում տեղակայվում են խաղապահներ և փաստացի ստեղծվում է միջանցք, այսինքն մեր վերահսկողության ներքո չգտնվող շերտ Ադրբեջանը Նախիջևանի ինքնավար հանրապետությանը կապող։ Նման պայմաններին ես չէի կարող համաձայնվել, որքան էլ հասկանում էի իրադրության ծանրությունը։ Հիմա, երբ հետահայաց նայում եմ, էլի չէի կարող համաձայնվել։ Եթե որևէ մեկը ասում է, որ ինքը կհամաձայնվեր, թող բարձր հայտարարի այդ մասին։ Այնուամենայնիվ պատերազմը կանգնեցնելու փորձերը շարունակվում էին և հոկտեմբերի 23-ին ի հայտ եկավ ամերիկյան նախաձեռնությունը հրադադարի նոր համաձայնություն ձեռքբերելու մասին։ Հայտարարությունը հաջողվեց համաձայնեցնել միայն հոկտեմբերի 25-ին։ Այն հոկտեմբերի 26-ի առավոտյան ժամը 08:00-ից հրադադար հաստատելու մասին էր։ Հայտարարության տեքստը հետևյալն էր. Հայաստանի արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանը և Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը հոկտեմբերի 24-ին հանդիպում ունեցան ԱՄՆ պետքարտուղարի տեղակալ Ստիվեն Բիգանի հետ և վերահաստատեցին իրենց երկրների հանձնառությունը կյանքի կոչելու և պահպանելու հումանիտար հրադադարի վերաբերյալ պայմանավորվածությունները, որոնք ձեռք են բերվել Մոսկվայում հոկտեմբերի 10-ին և վերահաստատվել հոկտեմբերի 17-ին Փարիզում արված հայտարարությամբ համահունչ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի և Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի կողմից հոկտեմբերի 1-ին արված հայտարարությանը։ Հումանիտար հրադադար ուժի մեջ կմտնի 2020 թվականի հոկտեմբերի 26-ին տեղական ժամանակով 08:00-ին։ Միացյալ Նահանգները խթանեցին ինտենսիվ բանակցություններ արտաքին գործերի նախարարների և Միսկի խմբի համանախագահների միջև Հայաստանին և Ադրբեջանին Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորմանը մոտեցնելու նպատակով մեջբերման ավարտ։ Հրադադարի այս համաձայնությունը նույնպես չպահպանվեց հասկանալիորեն Ադրբեջանի կողմից։ Սովորաբար հրադադարի հայտարարություններից հետո կարճ ժամանակով մարտական գործողությունների ինտենսիվությունը նվազում էր, երբեմն լինում էին նույնիսկ կարճ դադարներ, բայց մեծ հաշվով մի քանի ժամ անց Ադրբեջանը վերսկսում էր հարձակումը ամբողջ ծավալով։ Առաջնագծի 90%-ում մեր զորքերը հաջողությամբ դիմակայում էին գրոհները, սակայն մենք լրջագույն խնդիր ունեինք 9-րդ պաշտպանական շրջանում, որի պաշտպանական դիրքերը հակառակորդը ճեղքել էր դեռ հոկտեմբերի 4-ին և հասել Ջեբրայելի մատույցներին։ Բանակի առջև խնդիր էր դրված կանգնեցնել Ադրբեջանի գրոհները, թույլ չտալ նրա առաջ խաղացումը, որովհետև պատերազմը կանգնեցնելու վերը նկարագրված փորձերը ցույց են տալիս, որ մինչև ի վիճակի չլինենք կանգնեցնել ադրբեջանցիներին, հրադադարի հասնելու բոլոր փորձերը անարդյունք են լինելու։ Կամ էլ պիտի գնանք ցավոտ զիջումների։ Պատերազմը կանգնեցնելու նախորդ բոլոր փորձերը հենց սա ցույց տվեցին, և դա էր պատճառը, որ 2020 թվականի հոկտեմբերի 26-ին իմ Facebook-յան էջի ուղիեթերում խոսեցի ցավոտ փողզիջումների մասին։ Բայց ինչքան էլ հասկանայի ցավոտ փողզիջումների պոտենցիալ անհրաժեշտությունը,
ինձ համար կարմիր գիծեր Շուշին եւ խաղապահների տեղակայումը Մեղրիում։ Մյուս կողմից, քանի դեռ կանգուն էր Շուշին, պայքարը ուներ շատ կոնկրետ նպատակ եւ մոտիվացիա։ Մյուս կողմից էլ վերը նշված բանակցություններից ակնհայտ էր, որ Ադրբեջանի հաջորդ նպատակը հենց Շուշին է։ Կրկին ոչ միայն խորհրդանշական իմաստով, այլև որովհետև Շուշին վերցնելով ադրբեջանցիները փակում էին Լաչինի ճանապարհը, հնարավորություն էին ստանում գրոհել Ստեփանակերտը եւ արդեն ոչ միայն ճակատից, այլև թիկունքից գրոհել երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ, յոթերորդ պաշտպանական շրջանները պաշտպանության բանակի, ինչպես նաեւ հաթերք, սոտք հատվածը։ Շուշիի անկման պատմությունը իմ ետադարձ հայացքով հետևյալն է. Հասկանալով, որ Շուշիի անկյունաքարային նշանակությունը էլ ավելի ընդգծվել, բոլոր հրահանգները Շուշին ամրացնելու, Շուշիի պաշտպանությունը կազմակերպելու վերաբերյալ էր։ Ի վերջո հաստատվեց տպավորություն, որ ամեն անհրաժեշտ արված է։ Բայց այդ նախապատրաստական գործողություններից շատ չանցած լուր եկավ, թե ադրբեջանցիների մի խումբ Զարիսլի գյուղի հատվածում ճեղքել է մեր պաշտպանությունը և կանգնել Լաչին Ստեփանակեր ճանապարհին, այսինքն ըստ էության փակել ճանապարհը։ Լուրը ինձ հաղորդեց Լեռնային Ղարաբաղի նախագահը, սակայն զինված ուժերի գլխավոր շտաբը չէր հաստատում այդ տեղեկատվությունը։ Սա իդեպ պատերազմի ընթացքում արդեն մոտ մեկ տասնյակ անգամ կրկնված իրավիճակ էր, երբ Լեռնային Ղարաբաղի նախագահը լուր էր հաղորդում, գլխավոր շտաբը չէր հաստատում լուրը, անգամ հերքում էր, իսկ որոշ ժամանակ անց ստիպված էր լինում խոստովանել, որ Լեռնային Ղարաբաղի նախագահի տված տեղեկատվությունն է ճիշտ։ Այս անգամ էլ այդպես եղավ, երբ լուր եկավ, թե ադրբեջանցիները կրակել են Ստեփանակերտ Լաչին ճանապարհով շարժվող քաղաքացիական ավտոմեքենայի վրա։ Ըստ էության, այս կետից սկսվեց Շուշիի սողացող անկումը։ Շուշիից անընդհատ ագնացող լուրեր էին գալիս, սկսեցին լուրեր գալ, որ հակառակորդի առաջին խումբն է մտել Շուշի, հետո երկրորդ, հետո այդպես շարունակ։ Ի վերջո նոյեմբերի 7-ի կեսօրին գլխավոր շտաբի պետ Օնին Գասպարյանը ինձ զեկուցեց Շուշիի անկման մասին։ Որքան էլ Շուշիի շուրջ իրավիճակը բացասական դինամիկայի, Շուշիի իրավիճակի բացասական դինամիկայի մասին տեղեկացված էի, սա ծանր լուր էր ինձ համար, որովհետև իմ բոլոր խոսակցություններում, հրահանգներում, հրամաններում, խորհրդակցություններում ասել էի, որ Շուշին պետք է պահվի, և ստացել էի հավաստիացում, որ կպահվի։ Շուշի անկման լուրը լսելով առաջին արձագանքս պահանջն էր, կատարեք այն, ինչ խոստացել եք, այսինքն պահեք Շուշին։ Շուշին պահել, ետ վերցնել։ Ի վերջո ինձ զեկուցեցին հակագործողությունների մասին, հետո ինչ-որ հաջողությունների մասին, հետո ասցին, որ օպերացիան հաջող է ընթանում, հետո որ մենք Շուշիի ներսում ենք։ Մինչև Եռակողմ հայտարարության ստորագրման պահը ինձ զեկուցում էին, որ Շուշիի մի մասը պաշտպանության բանակի վերահսկողության տակ է։ Հետո եղավ Եռակողմ հայտարարության ստորագրումը, հետո նոյեմբերի լույս 10-ի գիշերվա հարձակումը կառավարության շենքի վրա, և երբ 1-2 օրից վերադարձա լիարժեք աշխատանքի, ինձ ասացին, որ մենք Շուշիում ոչ մի զինվոր չունենք։ Շուշիի անկման դրվագի, ինչպես պատերազմի այլ հանգամանքների հետ կապված, քրեական գործեր են հարուցված, և այս հանգամանքները դեռ սպասում են և պիտի արժանանան մանրամասն պարզաբանման։ Իսկ Եռակողմ հայտարարության ստորագրման շուրջ բանակցությունները սկսվեցին նոյեմբերի 6-ին, այսինքն հենց բուն այս հայտարարության տեքստի։ Ես համաձայնեցի այդ թեմայով բանակցություններ սկսել ըստ էության պայմանով, որ դրանում չլինեն Շուշին և Հայաստանի տարածքով միջանցքին վերաբերվող դրույթներ, ինչպես նաև առաջարկելով, որ մենք Աղդամի շրջանը վերադարձնենք Հարդրութի շրջանի դիմաց, որը Ադրբեջանը հսկողության տակ էր առել։ Սա էր Եռակողմ հայտարարությունը ստորագրելուն ուղված գործընթացի մեկնարկը։ Ես հասկանում եմ, որ հասել ենք շրջադարձային կետի, եթե կարողանում ենք պահել Շուշին, դա շրջադարձ է, եթե չենք կարողանում պահել Շուշին, դա էլ է շրջադարձ։ Բայց նոյեմբերի 8-ի դրությամբ, որքան էլ ինձ ասում էին, որ Շուշիի մի մասը մեր հսկողության տակ է, հասկանում եմ, որ այն ամբողջության
ետ բերել այլևս չեն կարող։ Լեռնային Ղարաբաղի նախագահ ազնանգում է Ստեփանակերտի խոցելի լինելու մասին եւ կար հավանականություն, որ ադրբեջանցիները գործնականում լուծելով Շուշի հարցը Շոշ գյուղի կողմից կսկսեին գրող դեպի Ստեփանակերտ, շարունակելով դեպի Ասկերան եւ այդտեղից արդեն թիկունքից խփելով պաշտպանության բանակի պաշտպանական շրջաններին ու թիկունքից մտնելով Հաթերք, Սոտք հատված։ Բանակցությունները վարում է Ռուսաստանի Դաշնության նախագահի միջոցով։ Նոյեմբերի 8-ին եւ 9-ին նրա հետ ունեցել եմ շուրջ 20 հեռախոսային խոսակցություն։ 44-օրյա պատերազմի ողջ ընթացքում շուրջ 60 հեռախոսային խոսակցություն։ Եվ շատ արագ պարզ դարձավ, որ Ադրբեջանը չի ընդունում Աղդամը Հադրութի դիմաց բանաձևը, եւ վերջո քննարկումների արդյունքում հասանք մի տեքստի, որտեղ ոչինչ չէր ասվում Շուշիի մասին, ոչինչ չէր ասվում Հայաստանի տարածքում միջանցք ստեղծելու մասին, այլ խոսվում էր ռազմական գործողությունների դադարի, 7 շրջանների վերադարձի, Լաչինի միջանցք ստեղծելու, այդտեղ եւ Լեռնային Ղարաբաղում ռուս խաղապահների տեղակայման մասին։ Նոյեմբերի 9-ի առավոտյան ես ստորագրեցի այդ տեքստը։ Այսինքն նոյեմբերի 9-ի առավոտյան, ուշադրություն դարձրեք, ոչ թե կեսգիշերին, այլ նոյեմբերի 8-ի լույս 9-ի առավոտյան ես Եռակոմ հայտարարության տեքստ եմ ստորագրել։ Այնուամենայնիվ պարզվեց, որ Ադրբեջան այդ տեքստը չի ստորագրում եւ առաջ է քաշում մի շարք նոր պահանջներ։ Գործընթացի կուլմինացիան նոյեմբերի 9-ի երեկոն էր, երբ պարզվեց, որ Ադրբեջանը գործնականում համաձայնեցված տեքստին նոր լրացումներ է առաջարկում։ Այսինքն օրվա ընթացքում անընդհատ այդ ստորագրված տեքստը ոնց որ շրջանառությունից դուրս եկավ, օրվա ընթացքում անընդհատ տարբեր քննարկումներ, տարբեր համաձայնություններ, բայց էլի օրվա վերջում պարզվում է, որ տեքստին նոր լրացումներ են առաջարկում։ Սա նշանակում է, որ առավոտյան իմ ստորագրած տեքստը այլևս ուժի մեջ չէ։ Բայց այն պահին, երբ Ռուսաստանի Դաշնության նախագահ ասաց, որ Ադրբեջանն առաջարկում է տեքստի մեջ ավելացնել կետ Տավուշի մարզի անկլավների վերադարձի մասին, ես հայտարարեցի, որ բացառվում է, որ այդպիսի փաստաթուղթ ստորագրեմ, ու պաշտոնապես արձանագրվեց, որ մենք փաստաթուղթ չենք ստորագրում։ Որոշ ժամանակ անց պարզվեց, որ համաձայնություն է ձեռք բերվել այդ կետը հանել փաստաթղթից։ Զուգահեռ կեսգիշերի մոտ սկսեցին լուրեր գալ մարտական գործողությունների ակտիվացման եւ այն մասին, որ Ստեփանակերտի երկնքում մեծ թվով անօթաչու թռչող սարքեր կան։ Ի վերջո բարդ տևական քննարկումներից հետո ես ստորագրեցի այն փաստաթուղթը, որը հայտնի է բոլորիդ, որ իհարկե ավելի վատն էր, քան առավոտյան տարբերակը, բայց ավելի լավն էր առաջարկվող մյուս տարբերակներից, որոնցից մեկը Մեղրի միջանցք էր նախատեսում, մյուսը Տավուշի մարզի անկլավների վերադարձ։ Եռակոմ հայտարարության ստորագրվելու մասին տեղեկատվությունը հրապարակվեց փաստաթղթի ստորագրումից որոշ ժամանակ անց, եւ ես հրապարակման պահին ռազմական գործողությունները հիմնականում դադարել էին։ Բայց փաստաթղթի ստորագրումից շատ չանցած գրոհի ենթարկվեցին կառավարական շենքերը Երևանում, մասնավորապես կառավարության նստավայրը, ազգային ժողովը եւ կառավարության կեցավայրը։ Հարցակման ենթարկվեց կառավարական կեցավայրը, հարցակման ենթարկվեց ազգային ժողովի նախագահ։ Կարծում եմ այսօր այդ հարցակումների թեմայի վրա կենտրոնանալու կարիք չկա, որովհետև մեր հիմնական խնդիրը հասկանալն է, թե ինչու հասանք 44-օրյա պատերազմին։ Կարող էինք արդյոք խուսափել պատերազմից, եւ եթե այո, ինչպես։ Եվ ուրեմն կարող էինք խուսափել 44-օրյա պատերազմից։ Ամենայն հավանականությամբ այո, եթե նախորդ 25 տարիների ընթացքում լուծած լինեինք Ղարաբաղի հարցը։ Բայց այստեղ մի էական հարց է ծագում։ Ուզում ենք արդյոք լուծել Ղարաբաղի հարցը։ Սրանք զուգահեռ մի շատ ավելի հիմնարար եւ խորքային հարց։ Կարող ենք արդյոք լուծել Ղարաբաղի հարցը, եւ եթե այո, ինչպես։ Կարիք կա ունեմն քննարկել բանակցային պատմությունը, որի հանգրվանային կետերին այժմ կանդրադառնա։ Իրականում բանակցային